պատմության, թե ինչ։ Ես արդեն աերոպորտում եմ, ուզում եմ ասեմ, որ գնում եմ Մոսկվա, ուզում եմ ձեզ էլ հետս տանեմ։ Առավոտ շուտ ա, երևի 5-ը չկա դեռ, բայց արդեն լույսը բացվում ա, հեսա մի հատ կամերան թեքեմ, տեսեք ինչ գեղեցիկ լուսաբաց։ Ժողովուրդ ջան, հիմա մի հատ լավ բան ասեմ, որ ինձ շատ-շատ ուրախացրեց։ Պատկերացնում եք, ունեմ ընդամենը մի հատ փոքր չամադան, ռուչնոյ, եկել եմ բագաժ եմ տալիս, որ բագաժ չունեմ էլի, բանը, պատկերացնում եք, այդ փոքր չամադան, ասում ա, եթե ուզում ես, կարանք ուղարկենք բագաժ անվճար։ Ասի, վայ, կփրկեք ինձ, երկու ձեռքս եմ կոտրված։ Այդպես տվեցի, գնացին բագաժ։ Լավ, հիմա գնանք, անցնենք, գնանք ներս, պասպորտի կոնտրոլ անցնենք, հետո նոր գնանք սալ։ Սալում արդեն տեսնենք ինչ ենք անելու, կնստենք, զրուցենք մի քիչ, ամեն ինչը նորմալ կլինի։ Շտապ գնացինք։ Ես ինքան գոհ եմ, որ նման վերաբերմունք կա, էլի։ Ну, это же Аэрофлот։ Аэрофлոտը միշտ էլ լավ է, ճիշտ եմ ասում։ Ես միշտ ուզում եմ դրանով գնամ կամ փորձեք, դուք էլ տեսեք, որ իրոք Аэрофлոտը շատ լավ է։ Ինչ, պասպորտի կոնտրոլը անցանք, ամեն ինչը լավ անցավ, ջուրս չվերցրեցին, ասեցի, որ պետք է վիտամիններս խմեմ, չեմ խմել։ Ես ասում եմ, չէ, մենք շատ լավ ազգ ենք, մենք ուրիշ ենք։ Հա, գնանք տեղավորվենք, տեսնենք որտեղից է այդ մուտքը։ Ու բան անենք։ Ոչ մի բան ինձ պիտի չի առնեմ, duty free-ից։ Գնանք այնտեղ նստենք։ Մի հատ ուշադիր նայեք այս գեղեցկությանը։ Անսահման կարելի է նայել, ճիշտ է։ Շատ գեղեցիկ է։ Դե ինչ, գնացինք սամոլյոտ։ Մեր հերթն էլ հասավ։ Ոնց որ Ասեք բարի թռիչք, բարի վայրէջք տիկին Անժելային։ Փափուկ վայրէջք։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ես իջել եմ Մոսկվա արդեն, Շերեմետյևո աերոպորտ, բագաժս, բագաժ չունեի, ձեռքի 10 կիլոնոց չամադանը, իրանք առաջարկեցին, ուզում եք բագաժ տամ, ես իհարկե ուզում եմ։ Հա, բագաժը ստացել եմ, վերջ, գնում եմ, արդեն թոռս զանգել ա, եկել ա ինձ դիմավորելու, գնանք, հանդիպենք ու գնանք տուն։ Դե ինչ, ժողովուրդ ջան, ես աերոպորտից դուրս եկա արդեն, Շերեմետյևո եմ իջել, որտեւ Աերոֆլոտը մենակ գալիս է Շերեմետյևո։ Հիմա կասեք, լավ, տիկին Անժելա, գնում գնում ես, ասում ես Մոսկվա, Մոսկվա։ Ո՞ւր ես գնում Մոսկվա, ժողովուրդ ջան։ Եկել եմ տղայիս մոտ։ Տղաս Մոսկվա եմ ապրում։ Ես հետո մի գեղեցիկ օր, հիմա շատ-շատ լարված եմ, շատ-շատ զբաղված եմ։ Մի գեղեցիկ օր կպատմեմ իմ մասին, ով եմ ես, որտեղից եմ հայտնվել YouTube-ում, ինչ եմ անելու YouTube-ում, խեմ էսքան չարչարվում։ Ну, լրիվ կպատմեմ։ Հիմա թոռս, մեծ թոռս, տղայիս տղան, գալիս է ինձ դիմավորելու։ Գալիս է, ճանապարհին է, զանգեց երեխեն, ահա որ պռոբկե կա։ Հիմա պիտի սպասեմ, մինչև գա, ինձ վերցնի։ 5 րոպեից արդեն տեղում կլինի։ Ինձ վերցնի, կգնանք տուն։ Հետո արդեն մի շաբաթ մնալու եմ այստեղ։ Մի շաբաթ կնկարեմ, ձեզ ցույց կտամ ինչ եմ անելու, ուր եմ գնալու, իմ գալու նպատակը ինչն է։ Էնպես որ, ժողովուրդ ջան, ամեն ինչ ձեզ կտեղեկացնեմ։ Բա, դե ինչ, սպասենք երեխուն, թող գա, թոռս, որ գնանք տուն։ Ինչ, ժողովուրդ ջան, թոռս եկավ, ինձ դիմավորեց, հիմա գնում ենք տուն։ Արդեն Մոսկվա եմ, ուզում եմ մի հատ կամերան թեքեմ, ցույց տամ անծայրածիր անտառները Մոսկվայի։ Տեսնեք ինչ է կատարվում։ Էս էլ Տռոսը, պլատնի Տռոսով ենք երթում, ժողովուրդ ջան։ Մեզի բերեց ստեղով, նենց որ թոռս, Շորաս, Շորաս, привет։ Այս sense գնում ենք։ Ուզում էի անտառները ցույց տայի, էն էլ բանա, զավորները փակել են արդեն անտառները, պրծավ, երևի բնակելի տներ են։ Սենց շարունակ, ես ձեզ կտանեմ անտառ, որտեղ որ մենք մնում ենք, այնտեղ անտառ է կողքը։ Լիճ կա, անտառ կա, կգնանք, ժողովուրդ ջան, անպայման կտանեմ ձեզ, ման կտամ բոլոր տեղերը։ Հենց որ հիմա հանգիստ գնանք տուն։ Ժողովուրդ ջան, թե ինչ ասեմ, ես արդեն տանն եմ, լավ հանգստացել եմ, քնել եմ, ելել եմ, աբեդ եմ արել, աբեդ ուժին իրար հետ արեց բան։ Ելել եմ տեսնեմ թոռս ու հարս ու տատ, в общем, թոռս ու իր հարսը բան են պատրաստում, պիցցա жарить արած։ Չգիտեմ ով ա սիրում, ով չի սիրում, ես вообще չեմ կերել, չեմ էլ ուզում ուտեմ, չեմ սիրում։ Հեսա ձեզ ցույց տամ, բայց նենց ապետիտնի ա, ոնց որ жарить արած ձուկ։ Սա տանեմ ցույց տամ, իրանք նստած ուտում են։ Համբերեք։ В общем, հլը նայեք, ժողովուրդ ջան, ինչ ապետիտնի, ոնց որ жарить արած ձուկ լինի, բայց չգիտեմ, հոտը, բանը շատ եմ տիրա։ Երեխեքը հավեսով ուտում են։ Դե կերեք։ Անուշ լինի, բարի ախորժակ ձեզ։ Ալյոնա, приятного аппетита։ Спасибо. Թող ուտեն։ Ջահելները սիրում են սուշի։ Ասում են պիցցա։ Ժողովուրդ, սուշի, սուշի, էսի սուշի ա жарить արած։ Ուղղակի ես բանա, չեն կտրտել։ Ռոլի։ Ահա, ռոլի։ Жареный ролл. Դե կերեք, անուշ լինի, մեռնեմ ձեզ։ Пчелку ты рисуешь мне? Сможешь дрожжи? Нет, нет, наоборот. Ժողովուրդ ջան, вообще առավոտ շուտ հելա գնացի, նայեք ստեղի գեղեցկությունը, հələ նայեք, էլի, հələ նայեք։ Այս սենց չորս կողմը կանանչ 100 տարվա ծառեր ա։ Ասում Աստված ջան, հարսիս եմ ասում։ Ասում այ մայա ջան, մեր մոտ բանը ծառերը գարունը չբացած դեռ ինձ սաղ փրτին, թափին, հələ չերե կանանչ է նորմալ։ Ասում են լվիջ ա հավաքվում բան։ Էս անտերների վրա ասկի լվիջ չի հավաքվում, հեսա ցույց տամ էս ծառի հաստությունը։ Ինձ ասում ա, ցույց չտաս, իննա դու էդ մանեց անում, որ երևա, նայեք էս ծառի հաստությունը։ Երևի մայա, քանի տարվա կլինի էս ծառը։ Ես չեմ իմանում։ Չգիտեմ, в общем, ու 5-րդ հարգի բոյին ա հասել, բայց մարդիկ չեն կտրում։ Տեսեք ինչքան գեղեցիկ ա, նայեք հələ էս սրա բարձրությունը ես ցույց տամ, այ սենց։ Տենում եք, չի երևում ծայրը։ Ուզում եմ ասեմ, մարդ հիանում ա, կամ փողոցների էս ծաղիկները։ Գնա հələ անտառը ցույց։ Ասա մի հատ երեխա, մեկը պոկում ա ցույց տալ, բան անում ա էս ծաղիկները։ Իմ Յասամանը գարունը բացվաղ չծաղկած ժողովուրդ ջան, աննենց քոքից փրտին, կտրին, տարան, ջարդին, փշրին։ В общем, լավ։ Ինչ եմ ուզում ասեմ, բանն ա։ Գնացի արյան անալիզ տվեցի, общий անալիզ։ Հարսս ասեցի, ես ուզում եմ սենց, սենց, մեր մոտ դե գիտեք, կա, անում են բան, բայց ստեղ սաղ մի տեղ մոտիկ կպած տանը։ Եկանք, Գնանց գնանք, սենց, կտես իրեն տեղը։ եկանք բան արեցինք։ Այգիների նման։ Այտենց եկանք արյան անալիզ տվեցի, վաղը պատասխանը կստանամ։ Հələ ցույց կտամ, կդնեմ, տեսնեք, նկարել եմ էլի, ինչքան բարակ, բանը, ասեղով ու բարակ սենց շլանգ դրանով քաշեցին։ Չի պատկերացնի, ինչքան հոգատար է այդ աղջիկը, ինչքան բարեհամբույր։ Գներն էլ ասեմ, լավ գներ ա, թանկ չէր։ Դե ես մեր մոտից մեկա չեմ կարում օգտվեմ, բան, բեսպլատնի որպես թոշակառու առանց գումարի, բան ա էլի մեր մոտ։ Պետք ա 6 ամիս մնաս անպայման Հայաստանում։ Ես էլ 6 ամիս ոնց մնամ Հայաստանում, իմ երեխեքը ստեղ են ապրում Մոսկվա, ես անդադ գնում գալիս եմ։ Չեմ կարա։ Դրա համար բան արեցի։ Որոշեցի ստեղ տամ։ Ահա, էս էլ մասուրներն ա ծաղկել։ Սա ցույց կտամ, ժողովուրդ ջան։ Նայեք, հոտը բա։ Տենում եք, այս սենց գեղեցկություն, մեկը մի հատ չի պոկում։ Ճիշտ եմ ասում, իմ ցավոտ կողմն ա, որ Հայաստանում երեխեքը պոկում են, ջարդում են ծաղիկները։ Դե չեն թողում սենց։ Հարսս պոկեց տվեց ինձ։ Մի անշնորհք աղջիկ ա։ Այս սենց։ Վերջը, էդ էի ուզում պատմեի ձեզ, իմ սիրելիներ։ Այս դե այգիներ։ Կամաց, կամաց, ես ամեն ինչ ձեզ կասեմ, կծանոթամ, ես ստեղ եկել եմ տղայիս տունը, իմ տղան ստեղ ա ապրում, ժողովուրդ ջան, աղջիկս էլ, համ ստեղ, համ այնտեղ, Հայաստան։ Նենց որ մի օր էլի եմ ասում, կնստեմ, ամեն ինչ կպատմեմ, կիմանաք ես ով եմ, խեմ հայտնվել YouTube-ում։ Դե ինչ, գնացինք։ Ժողովուրդ ջան, տեսակ գնացինք։ Ման եկանք առավոտ շուտ հարսուկիսուր, արյան անալիզս տվեցի, վաղը պատրաստ կլինի, կվերցնենք ու տեղյակ կպահեմ ինչը ոնց ա։ անպայման общий անալիզ ենք տվել, չէ՞ Մայա, պիտի ամեն ինչը ասեն։ Հա, լրիվ կասեն։ Եկանք տուն, հիմա տեսեք հարսս իմ համար ինչ կոֆեի սեղան ա գցել։ Չիմանաք, ցուցադրական ա, ցույց տալու համար, բան, միշտ էլ սենց ա եղել, ասեմ իմանաք, ովքեր որ իմ Instagram-ը նայում են, իրանք արդեն վաղուց գիտեն մեզ, միշտ հետևել են, միշտ գիտեն։ Դե հիմա, քանի որ մենք YouTube-ում նոր ենք, YouTube-ի ժողովուրդս էլ կիմանան, կհասկանան, որ տենց ա։ Դե հիմա ցույց եմ տալի, տեսեք։ Անենց որ ժողովուրդ ջան, չհասկացա, բաժակիս վրա ճամփա կա, 1, 2, 3, 4, 5, մենք ասում ենք ճամփա էլի, չգիտեմ ինչքանով ա ճիշտ, նայեք, այդքան ճամփա է հելել։ Այս համեղությունը լրիվ իմ համար ա պատրաստել, հեսա ձեր հետ միասին կվայելենք ու կզրուցենք։ Ասեք, տեսնեմ, դուք ինչ եք անում, դուք որ կոֆե եք խմում, ինչն եք գտնում կոֆեի հետ ճիշտ խմելը, օգտագործելը, շոկոլադ, պլիտկա, ուրիշ կոնֆետներ, կարամել, թե ասենք մրգեր։ Օրինակ, ես գերադասում եմ միրգը։ Ես միրգ շատ-շատ եմ սիրում ու միշտ մրգեր ունենում եմ։ Դրա հարսս էլ ա տենց ճիշտն ասած, միշտ մրգեր, մրգեր, մրգեր։ Ինքը մրգեր շատ-շատ ա սիրում, ու կոնֆետներ էլ կա, բայց ես չեմ ուտում։ Նենց որ գնացինք, բարի ախորժակ։ Ինչ արժի, Մայա։ Բայց դու ավելի էժան չես առել։ Մի հատ սենց լետնի ինչ կա, որ սրանք չհագնեմ, գցեմ ոտս, էլի։ Հա։ Մի հատ թեթև ոչ թե կոշիկ, այլ ամառային մի բան էլի առնեմ։ Սենց։ Մեծերի բանը, մետրաժները շոր են։ Շոր չեմ ուզում։ Ստե շորերը այնքան թանկ են, որ։ Մայա, այ այս տիպի շալվար եմ ուզում, բայց էս գույնը չէ, սենց չէ, էլի։ Հա, դուք ջոգիր չէ, ինչ եմ ուզում։ Ոչ, молодец։ Հա, հա։ Շլյապա եմ ուզում։ Լիքը բաներ եմ ուզում, երեխեք։ Մուժսկի է։ Բայց հեսա կանեք բանը առնեմ։ Направо։ Բարձրանում ենք վերև։ Это հոտը գալիս է։ Հələ։ Մանեկովը։ Տղամարդու է։ Ահա, չէ, это ունիսեքս է, կարա տղամարդու լցնի, դա Հա, լավ հոտ է։ Սուր է, բայց։ Շատ ինքը, ну, это ֆերոմոններ են։ Էսի կա լավ։ Հələ։ Это женское. Ահա։ Մեկա քսվես էլ կեշ ես։ Հարսս ասում է, ինձ առանց քսվել մի նկարի։ Այ մրդ, ես որ առանց քսվել, ժողովուրդ ջան, սաղ կյանքս հենա, իր երեսին եմ ասում։ Կամ էլ թե չէ, ես մեռել եմ։ Ոչ կրեմ եմ քսում, ոչ պուդրա եմ քսում, ոչ մի բան քսած չկամ։ Հետաքրքիրն էն ա, որ եկան մեր տները մաքրեցին, այդ մաքրուհին ասում ա, դեմքդ բոտեքս ա արած։ Վայ։ Ասում Չի էր ասում բոտեքս եմ արած։ Ասում ա, քեզի տանելու եմ, ասում ա։ Չգիտեմ։ Ասում ա, ուզում եմ դե գաս մեր մոտ, Հեսա, նայ, Էսի սա վրա գրած է։ Հա, չէ։ Մի տենց գրած, հա։ Բայց մի հատ ամենալավը։ Ամենալավը? Հա։ 5000, նորմալ է։ Հա, լավը։ Ամենասիրունը։ Լսի, ամենասիրունը հեսի է։ Այ, Հա։ ես կարող եմ ճանաչել։ Կարող է ունենան լավը։ Նո ուրիշ։ Ամենասիրունը, որ ինքը տեսքով սիրուն լինի, չէ՞։ Տեսքով, հա։ Հա, չէ, արտաքինով։ Տեսքով սիրուն է։ Չնայած սրանքին էլ լավ է, պրոստը ստեղ քիչ մելքի բաներ։ Չէ, այդ մելքիները չեն։ Առանց զիզի-բիզի բաների, էլի։ День рождения, տենում ես։ Как раз. Հա, С днём рождения. Ես ուզում ես упаковать անես։ հա։ Արժե։ Հա, բա, պիտի упаковка անենք, որ տենց չենք տանի տաճարը։ Էս էլ դնենք վրան։ Вообще, էսի կա շատ լավ է, մատերիալը։ Կան չի, ասա կարող է ունենան բան։ Թազա упаковкով։ Թազա упаковка է։ Էն որ ճղած է, հա։ Нет, էս էլ է սիրուն, այ։ Это что, это принцесса София, это нет, София Сирия. Էս ինձ Բարբի է։ Что, это тоже София. Նայ։ Барби. Էսի է Բարբին։ Էսի Սոֆիան է արդեն։ Էսի է Բարբին։ Քել տանենք, ասենք բան ա, Да, у меня չկա։ можно такая. Հա։ Այս է։ Էլ ուրիշ չկա, հա։ Հա որ չլինի դրանից, Մայա։ Չլինի, ուրիշը վիբրեց կանենք, ավեր գնանք ուրիշ բան։ Ես գիտեմ, սենց մեծ կուկլե կա, Մայա։ Ինչ է, սե։ Հա։ Գիտես դրանք են բան։ Էս ա եղել դրա պատմությունը, որ Հա, եղած չեղած եղած, Հա, էս ա եղել։ էս ա, սա Էս սրանից իրան վերել էր Եվային։ Հա։ Հա։ Չկա տենց լավ բան։ Սենց Բարբի չի լինում, կյան։ Հա։ Կյա։ Սենց Բարբի ա լինում, գլուխներն ա իրանց բաներով։ Ինչ-որ Բարբի չի։ Չէ, մի հատ նորմալ բան էլ նա։ Իրեն լինի Բարբի ա լինում։ Հազիվ մի հատ Իրեն լինի Բարբի էլ կա։ բերեմ էլի։ Հա։ Да ты что? Հա, հա, ու փորը А բացում где? ես, քոչուր երեխա է։ Հեսա հարցնենք։ Եվանունի։ Գնանք երեխեք ջան, տենամ ուր ա տանում ես հորսս։ Տիրան ինձ։ Կասիրը շատ չի իմանա։ Մենեջերներից պիտի հարցնես։ Нет, они все Барби. Скорее всего. Լավ անջատեմ, հետո կմիացնեմ։ Ջան, եկանք Պադոլսկի շուկան, բանի, մթերային։ Հեսա հարսս ասում է, արի քեզի քո հացից առ։ Իմ թխած հացից։ Ինչ արշեմ ժողովուրդ ջան, եկել ենք իմ թխած հացերը, դուք հələ չեք տեսել, շուտով ցույց կտամ։ Ահա, четвертинка, да, էսի չորրորդ, մեկ չորրորդ մասն է, половина-ն է, մեկ էլ Գներն ա ասում։ Հա, ինձ գները հետաքրքիր 10 դոլար մի հատիկ հաց։ 10 դոլար մի հացը, իմացա՞ք։ Ահա։ Իսկ ինձ ասում եք 1500 դրամը թանկ է։ Էսի քո lievito madre-ն է։ Հա։ Տեսա՞ր։ Կես հատը, կես հատը։ Գնացի։ Ես էլ շուկան։ Ալի հաց առ։ Առ։ Ցույց տամ ես հարսը շատ է խոսում ժողովուրդ, ինչ անեմ, սիրում ա։ Նայեք ինչ տեսականի ա։ Բայց մեկ ա, մեր Հայաստանինը ուրիշ ա։ Սրանց պրիպրավաները, թթուները, նայեք, խնձորի թթու, այսպես։ Այ միսը, անգլիություն, նայեք ինչ միս կա, ինչ պիպեռակ։ Էս երևի մենք թթվի բաժին ենք եկել։ Այս է ժողովուրդ ջան։ Մեծ շուկա է, այստեղ առաջ բալոտներ ա եղել, ասել իմանամ։ 93 թվին, որ ես եկել եմ Պադոլսկ, ես շուկայում էի քալի առևտրանում։ Լրիվ բալոտներ էր, տախտակներ էր դրած, տախտակների վրայով էինք գնում, բան, ու նայեք ինչ այնտեղ խաշ ա։ Վերջը, սենց անծայրածիր, անսահման, նավթակ մեծ շուկա է, ամեն ինչ կա։ Свиные ушки вкусные? Да. Չի, խոզի ականջ ա Թթու առնում։ դրած, գիտես ինչ Թթու դրած։ Կյանքիս մեջ չեմ փորձել։ Այս կրևետկեկը համով են։ Ես հեսա կասեմ, մի հատ կտամ մեզի կփորձեմ։ Какие красные? Давайте красные. Красные это соусом, правильно? Էդի խոզի ականջ ա։ Էս ինչ համով ա։ Վայ, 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 վայ։ Մեռնեմ չեմ ուտում։ Это домашний, да? Ես սենց էլի ժողովուրդ ջան, ինչ ասեմ, ինչ ուզես կա, փող իմ ունատ, փող ըլնի, ամեն ինչ էլ կա։ Էնա կշտացար էլի ամեկից մի հատ կերար։ Բա խե գալի, գալիս ա շուկա, հացիկում էդ մատում։ Гребешок, չէ՞ սիրում։ Էդ ի՞նչ ա։ Морские гребешки. Չէ, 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 չէ։ Это очень вкусно. Աղջի, ես չեմ, այդպես բաներ չեմ ուտում։ Իմ անունի համար մի առ։ Не, не надо острый. Это малая любит. Չո, ժողովուրդ ջան, եկել ենք իմ սիրած բաժինը, ձկների բաժինը։ Գժվում եմ բոլոր տեսակի ձկների, մորեպրոդուկտների համար։ Նայեք, ամեն տեղ ձուկ ա, ամեն տեղ։ Ու հեղգ։ Հեսա սկումբրիա ենք առնելու։ Տանենք տունը։ Այ էսա իմ սիրած ձուկը, այ էսա սկումբրիա։ Նայեք ինչ ընտիր ձկներ ա։ Живой։ Կարպը շատ քշոտ է, չէ՞։ Կարպը։ Կարպը ո՞րն ա։ Դե զալատը հեսա։ Բայց շատ համով ա։ Բանը դուխովքին խորովածի նման դրել Հա։ սեշի վրա, չէ՞։ Կարելի ա, հա։ Թե ով այսքան ուտելու չգիտեմ։ Առնում ա, մի գլուխ առնում ա, այս այ թանկնու ցույց կտամ ինչեր ա առել։ А можно попросить скумбрию? Красиво. Очень красиво։ Ստեղ էլ պանիրների բաժինն ա։ Այսպես։ Էլ մեկ ինչ մեծ շուկա ա, նայեք սենց։ Հա, էն էլ կաթնամթերքի բաժինն ա։ Ստեղ նորից ձկներ։ Էն ի՞նչ ա։ Ոյ, այս հետաքրքիր ձուկ ա։ Նայեք ինչ մեծ ձուկ ա։ Չգիտեմ ինչքանով ա հետաքրքիր, ինչքանով չէ, կամենտարիաներում գրեք, ժողովուրդ ջան, եթե հետաքրքիր չի, կարամ չնկարեմ։ Ես ձեր համար եմ նկարում այս ամեն ինչը։ Այսպես։ Սենց պանիրների բաժին ա։ Ինչ ասես կա, ինչ պանիր ուզեք։ Էլ էլի մսերն ա գալիս սենց։ Եկեք մի հատ պտտենք ստեղով, մինչև հարսից ձուկը առնենք։ Հա, ստեղ էլ էլի ձկները։ Կապճոնի, մապճոնի, ինչ ուզես, իկրա։ Բայց ասեմ ժողովուրդ, լրիվ բան ա, թարմ ա, է, թարմ։ Ոյ, հələ տեսեք նուռը, նռերը։ Նռան գինի, նռան սոկ։ Էսի երևի свежий սոկ ա։ Какой канал, хозяйка? НТВ? Դասմայի որ կանալն ա։ Помаши рукой. Не надо мне. Էս էլ մեղրներն ա, ժողովուրդ ջան, ստեղ չրեղեն։ Այսպես։ Պետք է նատուրալնի ա, էլի լրիվ։ Ժողովուրդ ջան, եկել ենք Մայան մուրը պրոդուկտներ առնում, որ թոմյան սարքի, տոմյան։ Եկալու ենք տուն, հեսա տոմյան ա, եփենք։ Էս էլ замороженный ягоды։ Լուրջ եմ ասում, ինչ ասես կա։ Ինչ ասես, ամեն տեղ։ Գնանք տուն, լավ, երևի։ Если второй включаем, то тогда же вешаем на шуфлет тоже. Ելանք թոռնիկիս հետ դուրս։ Խոստացել էի, որ գամ Մոսկվա, քեզ կտանեմ դուրս, ման կգանք իրար հետ, Հիմա ելել ենք։ Եվա, ты рад? Ճիշտն ասած, թոռս համ հայերեն ա խոսում, լավ, համ ռուսերեն։ Не трогай, не трогай, зачем ты испортишь? Курица. А это петухокурица? Да. Что это значит? Вот так делаешь. Если не ровный, значит курица. А, Если ровный, հայերեն խոսա, հա, Վիկա, Եվա ջան։ Եվա, դու հայերեն գիտես? Да. Скажи, не да, а հա։ Հա։ Հա, ջան։ Գնացինք լավ։ Նայեք, ինչ սիրուն տեղեր ա, ժողովուրդ։ 93 թվին, որ ես եկել եմ ստեղ, Մոսկվա։ 93 թվին մենք եկել ենք, 1993 թվականին մենք ընտանիքով տեղափոխվել ենք Մոսկվա ու եկել ենք այստեղ ենք ապրել, այս տերիտորիան։ Մեր տունը մի քիչ այն կողմ ան գնում, 4-րդ հարկում էինք ապրում։ Այսօր մենք գնացինք այդ կողմը, պոլիկլինիկա, բայց չգնացի շենքի հայատը։ Ինչ եմ ուզում ասեմ, ուզում եմ ասեմ, այս տերիտորիան լրիվ բալոտ ա եղել։ Լրիվ բալոտներ էր, ցեխ, ջուր, այս ստայանք են սարքեցին, չգիտեմ ումն է այդ ստայանք են, որ չեն կարում քանդեն։ Այս նոր են սարքել, այս սենց բարձրահարկ շենքեր, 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 բայց մեր տունը բան ա, սեփական տուն ա։ Ուզում եմ անդրադառնամ ծաղիկներին, նայեք յասամանները։ Փողոցում ա, չէ, այսքան երեխաներ, այսքան ժողովուրդ, մեկը մի հատ չի կպնի։ Այս սենց կչորանա, կթափվի, բայց ոչ մեկ չի պոկի ծաղիկը։ Ասեք, իսկ մեր Հայաստանում թողում են մնա։ Իմ բալկոնի տակը մեծ յասաման կար։ Էլ եմ ասում, անենց ջարդեցին տարան, սրտիս դարդ ա եղել։ Можем в Фикс Прайс пойти? Դա ջանս, նայեք ինչ հսկայական ծառ ա։ Չեն կտրում։ Իսկ մեր մոտ ծառերը գարունը բացվում ա, սաղ շենքերի հայատը կտրտում թափում են։ Նայում եմ այն շենքերի հայատը սաղ ընտիր բաներ ա։ Ծառեր, 100 տարվա ծառեր կա։ Ստեղ էս Ռուսաստանը տենց ա։ Ծառերը չեն կտրում, մշակում են, սպիտակացնում են քոքերը, երևի սրսկում են։ Մեր մոտ ասում են լվիջը կփագի, բայց ստեղ լվիջ չկա, ստեղ էլ կա։ Մարդիկ մշակում են։ Ասենց շների հետ ման են գալի։ Երեխեքի հետ խաղում են։ А где находится этот магазин? Фикс Прайс? Фикс Прайс. Вот с этой стороны, на втором этаже. А что тебе нужно? Вкусняшки оттуда. Вкусняшки? Поехали. Ուզում է դա խանութ տանեմ, տենամ ինչ ա ուզում։ Եկանք խանութ։ Ես տեղ չեմ եղել։ Նայեք ինչ ա ուզում։ Իմ աղջիկը։ Ну, սկսի, ինչ ա քեզ պետք։ Что ты хочешь? Это игрушка? Нет, это мармелад такой. Большой. А это химия. Ты такой вещи не кушай. Возьми нормально что-нибудь. Երեխա է, էլի։ Գունավոր, բան, ինչ տենում ա, ասեն թե ուզում ա։ Вентилятор. Для Хочешь? жары. Возьми. Вентилятор առնա։ А это что? Крекер? Крекер? А? Типа такого. Что? Типа такого. Типа Только такого? другого. А это такие мармеладки там внутри эти. А это вкусно? Новая пачка. Что Большие это? чипсы. Ого, Мы уже их покупали. Да? Со вкусом томата мне понравились. Понравилось тебе? Это купим тоже. Там внутри маленькие А это сколько упаковки. Стоит? А вот тут Ах, че цена. Такой длинный. Вот, смотрите. Почти. Почти. Ой. Держи, Ля. Почти твой рост. Это что, чипс? Да. Одну химия. Это Я бы не не советовала тебе. Они Пускай это останется здесь. Хотя это тоже чипсы, не нужно намного чипсов. Տեսակ, Տեսաք, ինքը իրանով ասեց ինձի պետք չի։ А этот Лейс, Мейс, наверное, этот вкусно. Или там есть в банках, э? Тоже вкусно. Да? Все вкусно. Дальше иди. Еще что? Моноколи, моноколи. Бокс. А это что? А, там внутри мармеладки и брелок. Мармеладки и брелок? Это тоже хочешь? А больше ничего? Не хочешь дальше смотреть? Пойдем смотрим. Это оставь сюда. Пока что. Да, идем. Тут нет дальше еды. Вот здесь еда. А можно я здесь посмотрю? Хорошо, tati. Նայեք, ժողովուրդ ջան, մենք էլ մեզի պետքական բաներ էլ տեսնենք ինչ կա։ Ես շատ եմ սիրում այս շուշեղենի բաժինները։ Չգիտեմ, դուք սիրում եք, թե չէ։ Չնայած ստից ոչ մի բան չեմ առնելու, չեմ տանելու Հայաստանում, փառք Աստծո, ամեն ինչ կա։ Պրոստը կին ենք էլի բոլորս էլ։ Ուզում ենք նայենք, ուզում ենք մի բան նորություն տեսնենք։ Բայց սրանք իսկական բանի զակվասկի ամաններ են։ Չէ, թափանցիկ էլի զակվասկի համար, սենց թափանցիկ ամաններն ա լավ, ժողովուրդ ջան, որ բանը խմորը բարձրանում ա, թթխմորը որ բարձրանում ա, թափանցիկ երևում ա, էլի։ Մեր մոտ կնայեմ, կլինի կառնեմ տենց։ Գնաց երեխեն։ Եվա, իդու։ Ստեղ արդեն պեչենիներ։ Вот это пресс-бар. Это точно не куплю. Это точно не куплю. Тебе не надо такой. Ինչ ասես, սա պահում այլ երեխա է։ Ինչ տենում ուզում են։ Խմեն, ուտեն։ Это тоже пресс-бар. Не надо такой тебе. Это одна химия там. Я не хочу, чтобы такой был. Bubble tea. Не надо, не надо. Tati, это не химия. Как? Там обычный вкус bubble tea, как жвачка bubble tea. Точно? Я это пробовала. Ладно, один штук возьми. Все? Сейчас только чипсы свои огромные возьму. Да. Այս ծաղկամանները դուրսը։ Ծաղիկներ կախելու համար։ Վերջ հավաքեց։ Пакет тоже будет? Да, маленький. Я тебя так сразу открою. Карта магазина есть? Нету. Оплата чем будет? Наличие. 596 рублей. Это 500. Угу. Так? 600 рублей. Вот так. А, все. Դիր պակետի մեջ։ Եվա։ Я вентилятор сразу. Пакет положи, все. Все, пакет положи. Это как будешь таскать, охчи? Вот так. Давай, давай, открывай. Иди. Давай, клади. Ничего. Tati, могу вентилятор сейчас открыть? Нет, пойдем домой потом. А то на, держи. Գնացինք ժողովուրդ ջան։ Երեխա է, էլի, երեխու հետ ինչ զիզի բիզի բաներ ասես, կտեսնի, հո էդ ուտելու բան չի։ Թափել է, չի էլ ուտելու, կտեսնի։ Սա ինքան որ ուզեց։ Սա համեկտեսիկ շփ։ Կրակ իրա բոյին է։